Մենք գտնում ենք, որ արտագաղթի պատճառ չի կարող հանդիսանալ ամուսնական տարիքի փոփոխությունը, քանի որ մենք բոլոր նստածներս էլ շատ լավ գիտենք, որ արտագաղթը ունի իր ուրույն պատճառները։ Դրանք են աղքատությունը, սոցիալ-տնտեսական ծանր վիճակը, ինչպես նաև այլ հանգամանքներ։ Նաև շեշտվում է, որ ուրեմն 13-14 տարեկան հասակում ամուսնություններ են եղել, 13-14 տարեկան հասակում ամուսնություններ ես չեմ նկատել, բայց կարդացել եմ, 11-12 երկու դարերում եղել են նման դեպքեր։